Դիանան ապագա դեղագետ է։ Մասնագիտության ընտրության հարցում վստահ է, սակայն այլ զբաղմունքներ ևս ունի։ Պարում է զբաղվում լրագրությամբ։ Լրագրության հանդեպսերն էլ նրան գնդևվազի ծաղվերան։ Վիկիմեդիա ճամբար է բերել։ Այստեղ հայտնվելու համար Դիանային և Ամուլսարի հարակից համայնքներից նրա 7 հասակակիցներին օգնել է Գեոթիմ ընկերությունը։ Չնայած բժշկությունն ու Վիկիմեդիայի հետ աշխատելն ըստ Դիանայի համատեղելի չեն, երկրորդը պարզապես հոբի է, սակայն իր գործին ամենայն լրջությամբ է մոտենում։ Ես երեկվանից սովորել եմ խմբագրել Վիկիպեդիա բարարանում, արդեն խմբագրել եմ 12 հոդված բառ Վիկիբարարանում, այսպես սովորում եմ թարգմանություններ կատարել ու թարգմանում եմ աշխարհագրություն բաժնից, երկրորդ օրը մեր առօրյայում դրված է, որ մենք պետք է կատարենք թարգմանություններ։ Վիկիմեդիա Հայաստանն արդեն երկրորդ տարին է կազմակերպում այս ճամբարը։ 14-ից 20 տարեկան ճամբարականները խմբագրում են Վիկիմեդիայի հոդվածները և Վիկիբարարանները։ Ծրագրի հաջող մեկնարկի շնորհիվ մասնակիցների թիվը նախորդ տարվա համեմատ կրկնապատկվել է, այս տարի 200։ Նրանց ընտրում են ըստ խմբագրման հմտությունների։ Ամեն ճամբարից 5000 հոդված են ունենում։ Ամուլսարի հարակից համայնքներից ընտրված երեխաներն այստեղ են խմբագրել սովորում։ Ջեոթիմը, ինչքան գիտեմ, իրենք ճամբարներ մինչև այդ անում էին երեխաների համար, բայց որ մեր ճամբարի մասին իրենք իմացան, որ կրթական է և շարունակական, բացի դրանից փաստորեն այս ձևով կարող է երեխաները արդեն մյուս տարի իրենք ընտրվեն որպես լավ խմբագրողներ, և Ջեոթիմը հնարավորություն կունենա այլ նորեկների բերել։ Թեև Ամուլսարի ծրագիրը դեռևս չի սկսել ոսկու արդյունահանումը, Գեոթիմ ընկերությունը 2007 թվականից Ամուլսարի հարակից համայնքներում իրականացնում է սոցիալ-տնտեսական զարգացման զուգահեռ ծրագրեր։ 8 տարում ավելի քան 2 միլիոն դոլար է հատկացրել նման ծրագրերին։ Այդ թվում ենթակառուցվածքների զարգացման համար հատկացվել է 730,000 դոլար, գյուղատնտեսական ծրագրերին մոտ 260 և ավելի քան 600,000 դոլար հատկացվել է կրթական ծրագրերին, որից մոտ 450,000 է նվիրատվություն է լույս հիմնադրամին։ Գեոթիմը շատ կարևորում է աշխատել զարգացած, կայացած համայնքների հետ։ Ուստի մեր ներդրումները ուղղված են մի քանի ուղղությամբ այս համայնքներում, որի երկրի կարևոր մասերից մեկը դա կրթությունն է։ Կրթություն ասելով, դրատակ մենք հասկանում ենք երեխաների, պատանիների, մեծերի իրազեկություն, կրթություն, արվեստ, պար, սպորտ։ Համայնքի երեխաներին ընտրել են տեղի մանկավարժների խորհրդով։ Ընկերության այլ ծրագրերով համայնքի երեխաները մասնակցել են տարբեր ճամբարների։ Այս ամառ Գորայքից 30 երեխա ամառային հանգիստը կանցկացնի Գուգարքի ամառային ճամբարում։ Վանուհի Ավաքյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր, Կոտայք, Հաղվերան։